եկել ենք ազգային ժողով մեր համայնքային ազգային փոխրամասնության քվոտայով եւ անցել ենք իշխանության ցուցակներով։ Այն ժամանակ իշխանության գլուխ հանրապետական էին, այսօր իշխանությունը փոխվել է։ Երկրորդ, ամբողջ այսօր հայ ժողովուրդը այս իշխանության կողքն է գնում։ Դրա համար մենք հաշվի առնելով, որ ազգային փոխրամասնություն ենք եւ շատ գոհ շնորհակալ ենք հանրապետական ուսակցությունից, իրենց իշխանություններից, որ տարիների ընթացքում ամեն ինչ արել են մեր կրթության, մշակույթի, լեզվի պահպանման, դասագրքեր եւ այլն ամեն ինչ արել են մեր համայնքի համար։ Եվ դա մենք գնահատում ենք որպես հայ ժողովրդի կողմից մեզ սատարելու հարց։ Ինչ ասեց պարոն Բաղդասարյանը։ Մի ռոպե։ Դրա համար այսօր ամբողջ ժողովուրդը ասեցի կանգնած է այս ճանապարհի վրա։ Մենք էլ հարգում ենք հայ ժողովրդին, հարգում ենք մեր ժողովրդին եւ գտնում ենք, որ մենք կանգնում ենք մեր ժողովրդի բռնած ճանապարհի վրա։ Չգիտեմ։ Այս պահին նմանորոշում չկա։ Ո՞ն նախաձեռնություններ պարոն Հասանով նման փաստաթուղթ է ձեզ առաջարկություն արել։ Ոչ մեկի։ Ես չեմ խոսա, ուզում եք եկա։ Քաղաքական ճգնաժամը լուծելու համար էլի պետք է պատգամավորներ միանան, կարծում եք, ուղղակի ձեր կարծիք հասկանա։ Չգիտեմ, գնացեք պատգամավորներից հարցրեք։ Կարո՞ղ ենք արձանագրել, որ ազգային ժողովի հանրապետական խմբակցությունն արդեն գոյություն չունի, պարոն։ Չէ, չէ, ինչի՞ չունի, ունի։ Գնացեք հանրապետական։ Պարոն Բաղդասարյանը ո՞նց ընդունեց ձեր փաստարկները, պարոն Հասանյան։ Okay.